Ֆորտունա մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլ լրակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Վանաձորի բուլղարական երկրորդ ավանի բնակիչները բարձրաձայնել են իրենց խնդրի մասին, բանն այն է, որ դեռ տոներից առաջ վթարված ջրատարը իսկական սահադաշտի է վերածել մի ամբողջ փողոց։ Իրավիճակին ծանոթացել է մեր նկարահանող խումբը։ Դեկտեմբերի 29-ին Վանաձորի բուլղարական երկրորդ ավանում խմելու ջրի ջրատար նոր խողովակի վթարի հետևանքով փողոցը վերիձվար ջրով էր պատվել։ Բնակիչները զանգահարել էին Ջերմուխ կոյուղի ընկերություն, մոտ 10 նորից հունվարի 9-ին վթարավերականգնողական աշխատանքներ են իրականացվել, սակայն հաջորդ օրերին ևս ջրի հոսքը չի դադարել։ Արդյունքում հոսած ջուրը գիշերները սառել ու խորթուբորձ սահադաշտի է վերածել ամբողջ փողոցը։ Սառույցի մեջ են մնացել նաև բնակիչների մեքենաների անիվները։ Նոր տարուց առաջ այս ջուրը տրակ հելա գալիս է, բակիչը քեսից սառույցի մեջ թաված, ոչ կարող ենք անենք գոչել օգտագործենք, էլ ինչին է պետք, որ ես դպրոց գնալուս երեխեքը դերեն ընկնեմ, ես իմ ինչ, հանկարծ մեկին էր մի բանալիս կորել զանգես, ասպած ոչ առած, նա չի էլ կարա, ոչ ոտով կարանգան, ոչ ավտոյով, ոնց կարա բարձրանան, պար ձերևմա, որ ոտով էլ չենք կարամ գնանք, երեխեքը սանկայն կշմ, տալի ճարցեմ, վեր ընկնեմ, շատ փոս էր կանգած, բան էր կա, երեխ է գնել, դե մի չես կարած ես մի գնա երեխ ասեղը, բնական եկած ուրիշը, այս էլ սարած ուրիշը։ Ոնց հետ ասենք տակը մոխիր կա, վրայից ջուրնոց այդ։ Հա բա, շախ ենք տվել, որ ասենք սող չտան, բան անեն պեշկի մոխիրը, հանը մենք բերեմ լսնեմ էլ 5 րոպե հետո արդեն այդ մոխիրը չկա էլ, ծածկում սարուցի տակ։ Մենք չենք էլ կարում քաղաք գնանք կանք, թոշակարում արդենք սկի վիճակի չենք։ Հենա հարևանս ինվալիդ կնիկա, ամեն գալով հանկարծ տարին մի անգամ իջնում ներքև, ամեն գալով վարիանտ չկա, որ չընկնի։ Ոչ մեկը ռիսկ չան, պատատակերով, ենկոմերով, ֆռալով մի կերպ գալիս ենք ասում, ուղղակի ամոթա, նոր տարուց առաջ այս ջուրը տրաքացեղ, այսքան ժամանակ հնարավոր չէր սարքել, պետք անպայման մեկը ընկնի, կոտրվի, նոր կան սարքեն։ Երեխաների համար զվարճանքի միջոց, մեծերի համար հոգս, իսկ ծերերի համար իսկական փորձություն։ Վնասվածքներից խուսափելու համար բուլղարական ավանի բնակիչները ստիպված կամ շրջանցում են փողոցը, անցնում մյուս փողոցի երկաթբետոնե սալերի վրայով, որտեղ մարդկանց ու մեքենաների հոսքը համեմատաբար ավելի շատ է, կամ էլ տանից դուրս չեն գալիս։ Տղամարդիկ բահով առու են բացում, որ ջուրը մի ուղղության փոսի, սակայն դա էլ չի փրկում, գոգավոր ուստ վերոտ հատվածներում կրկին սարցակալում է։ Սաղ քանդել ենք, առավոտը քան իրիկունը քանդել եմ, առավոտը նորից եկել եմ, էլի նույն հաստության ջուրա եկե։ Համի ես չգիտեմ ինչ անենք, ամսի 29-ին զանգում ենք, ամսի 9-ին էլ եկան, որ պետք է մեթան փակեին, փակեցին, գնացին, իրանց հետո ջուրն ավելի ուժեղացավ, ոնց որ եկան բացեցին, ոչ թե փակեցին։ Դե խողովակներ առաջ ասում էին միթոմ, թե պատճառաբանում էին, որ այդ խողովակները հինա, ես իմ կոմունիստական, համի ես թազա կցասնա, բա ես խիչ են գալի տեր կանգնեմ։ Այսքան ջուր է, որ մի հոգի հանկարծ ջուրը չի մուծեմ, վերն ունեմ գալի փագըմ, պլոմբեմ, տունը վերունեմ, հանձնեմ կալանքի, այսքան ջուրը, որ գնեմ, այս կարելի է, հա, մեկի մտքով չի անցնեմ, գա այս ջուրը փագի։ Խնդրի վերաբերյալ մարամասներ փորձեցինք պարզել լորի ջերմուխ կոյուղի ընկերությունից, նշեցին, որ խնդրին տեղյակ են, մեկ անգամ սպասարկել են, սակայն կամ չի ստացվել, կամ էլ կիսատը մնացել, բնակիչները կրկին զանգել են, կան չգրանցվել է, իսկ թե երբ կվերացվեն վթարի հետևանքները, դիսպեչերը չկարողացավ հստակ ասել, աշխատանքային օրերին կփորձենք կապ հաստատել համապատասխան վարչության պետի հետ։ Շարունակում ենք թողարկումը բարի լուրով։ Վանաձոր քաղաքում նոր դպրոց կկառուցվի ավելի քան 300 աշակերտների համար։ Ովքեր են հարցի շուրջ համաձայնության եկել, պատմում է Վաչե Մատինյանը։ Հայաստանի տարածքային կառավարման և զարգացման նախարարությունում նախարար Դավիթ Լոքյանի գլխավորությամբ տեղի է ունեցել աշխատանքային խորհրդակցություն, որի ժամանակ անդրադարձ է կատարվել Վանաձորում ներդրումային հնարավորություններին քաղաքային զարգացման բևեռների հիմնման ընդհանուր ծրագրի շրջանակներում։ Խորհրդակցությանը մասնակցել են ինչպես տարածքային զարգացման և քաղաքաշինության ոլորտի համապատասխան կառույցների և տարածքային զարգացման հիմնադրամի ներկայացուցիչներ, այնպես էլ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը և Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը։ Նախարարը խորհրդակցությունը սկսել է նախորդ տարվա վերջին Ջերմուխ քաղաքում կայացած հանդիպման ամփոփմամբ։ Դավիթ Լոքյանի տեղակացման վերջին օրերին ավարտվել են նաև բևեռային քաղաքների բաշխումը։ Քննարկման ժամանակ նշվել են քաղաքային զարգացման ուղղված ներդրումների համար գրավիչ ուղղությունները, պայմանավորվածությունը ձեռք բերվել այն մասին, որ Հայաստանի տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության զբոսաշրջության պետական կոմիտեն Լոռու մարզպետարանին կտրամադրի համապատասխան տեղեկատվությունների անվանացանք, որի միջոցով պետք է ձևավորվի մարզի ակտիվների գրանցամատյանը։ Մինչ նախարարի հետ հանդիպելը Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը հրապարակել էր, որ
քաղաքի 3-րդ մաս թաղամասում Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի կողմից եւ Վանաձոր համայնքի ճարտարապետության եւ քաղաքաշինության բաժնում համաձայնեցվելուց հետո հաստատվել է հայ նախագիծ ընկերության կողմից մշակված Վանաձորի Աքսել Բակունցի անվան 7-րդ հիմնական դպրոցի կառուցման նախագծի վերաբերյալ տեղեկատվություններ։ Հրապարակված տեղեկատվության համաձայն դպրոցի կառուցման շինարական աշխատանքները սկսվելու են մարտ-ապրիլ ամիսներին։ Դպրոցն ունենալու է 3750 քառակուսի մետր մակերեսով երկարք տարածք 3 մասնաշենքով։ Այն նախատեսված է լինելու առաջինից 900 դասարանների մոտ 450 աշակերտի համար։ Դպրոցը կառուցվելու է տարածքային զարգացման հիմնադրամի միջոցներով ԽՍՀՄ տարիներին կառուցված դպրոցի տեղում։ Վաչե Մատինյան, Մոլորակ։ Արժանի գնահատանք մարզական քաղաքի առաջատար մարզիկներին, մարզիչներին ու լավագույն թիմերին։ Վանաձորի լավագույն մարզիկների մեծարման արարողությունն ավանդույթի համաձայն այս տարեմուտին ևս սպասված ու մարդաշատ է եղել։ Լավագույնների մեծարման հանդիսավոր ցերեկույթի ավանդույթը Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժինը պահպանեց նաև այս տարի։ Նախ ամփոփեցին մարզական տարվա հաջողություններն ու ձեռքբերումները, ապա դեկտեմբեր ամսի մարզչական խորհրդի քվեարկությամբ որոշված քաղաքի լավագույն մարզիկներն ու մարզիչներն արժանացան պատվոգրերի ու դրամական պարգևների։ 2006 թվականից սկսած այս տարի ևս մեծահասակներից 5 և պատանիներից 3 լավագույնները, նրանց մարզիչները, լավագույն վետերան մարզիկը, լավագույն թիմերն ու հաշմանդամ մարզիկը կստանան խրախուսական նպաստ։ Խոսելով Վանաձորի մարզական ավանդույթներից ու տարվա ընթացքում գրանցած ձեռքբերումներից, ներկաները կարևորեցին ինչպես առողջապահելակերպը խթանելուն ուղղված քայլերի, այնպես էլ արժանիներին բարձրացնելու անհրաժեշտությունը։ Ընդհանրապես յուրաքանչյուր սպորտային հաջողություններ նոր սերունդների մոտ ոգևորություն է առաջացնում և բնականաբար այն մարդիկ, ովքեր այսօր պարգևատրվում են իրենց հասակակիցների և իրենցից փոքրերի մեջ լուրջ հեղինակություն են, և ես համոզված եմ, որ այդ մարդկանց տեսնելով այդ սպորտաձևերը էլ ավելի արագ տեմպերով կզարգանան մեր քաղաքում և մեր մարզում։ Նախ կարևոր է նրանում, որ այդ մարզիկները իրենց արժևորված կան։ Երկրորդը կարևորը, որ հասարակությունն իմանա իր մարզիկներին ու մարզաշխարհում հաջողության հասածներին, և ընդհանրապես վանաձորյան մարզաշխարհը, որը իր ուրույն դերն է միշտ ունեցել Հայաստանի պատմության մեջ, նաև նորանկախ Հայաստանի պատմության մեջ, ու թողել է շատ վառ աստղեր իր հետագծում, նաև սրանով խրախուսում է, որ հաջորդ եկող սերունդները ունենան իդեալներ, ունենան էտալոններ, ում կերպարով իրենք կարողանան նաև կերտեն իրենց մարզական ապագա կարիերան։ Դրա համար ինքը այս միջոցառումը ցանկացած ասպեկտով շատ կարևոր և արժեքավոր միջոցառում է։ Արդեն 5-րդ տարին մարզական ցուցանիշները պահպանելով ու հերթական նվաճումներ գրանցելով Վանաձորի լավագույն մարզիկի գոչումը շարունակում է գրել սամբոմշամարտիկ Տիգրան Գիրակոսյանը, երկրորդը ջուդոյում Վիշ Արսեն Ղազարյանն է, երրորդը մարմնամարզուհի Լիլիթ Հարությունյանը, լավագույնների շարքում են ըմշամարտիկներ Նարեկ Սիրունյանը, Շամիրաթոյանը, լեռնադահու գործուհի Նունե Աղաջանյանը, մարմնամարզիկ Նարեկ Ղուկասյանը, մարմնամարզուհի Էլլադա Ալավերդյանը, մարմնամարզիկ Գորներ Կարարյանը և շախմատիստ Դավիթ Շահինյանը։ Տարվա լավագույն մարզիկ ճանաչվեց Գագիկ Ղազարյանը, լավագույն մարզական կազմակերպություն Օլիմպիական հերթափոխի մենապայքարային մարզաձևերի մարզադպրոցը, լավագույն վետերան մարզիկը Ժորա Հովանիսյանը, լավագույն հաշմանդամ մարզիկը Սենիկ Սերոփյանը, լավագույն թիմի կոչումն էլ շնորվեց երկու թիմի՝ հանդբոլի և ֆուտզալի թիմերին։ Մարզական հերթական ձեռքբերումն արձանագրել էր քաղաքը՝ տալով Օլիմպիական խաղերի մասնակիցներ, կազմակերպելով հանրապետությունում ու Լեռնային Ղարաբաղի հանրապետությունում լավագույն մարզական ստուգատես փառատոնը և ոչ միայն։ Մարզականների կողմից նաև պարգևատրվում է Վանաձորի համայնքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժինը։ Վանաձոր քաղաքը միշտ էլ բարձր մակարդակով կազմակերպում է ցանկացած սպորտային միջոցառում, և շատ շատերին թվում է, թե դա շատ մի հասարակ աշխատանք է, բայց պետք է ասեմ, որ դրա համար լուրջ նախապատրաստական աշխատանքներ են հարկավոր, որպեսի արժանանան նմանատիպ մրցանակների։ Եվ այս առումով Վանաձորի քաղաքապետարանի սպորտի բաժինը քաղաքապետի հետ միասին ամեն ինչ անում են, որպեսի Վանաձորում նման մրցաշարերը անցնեն պատշաճ մակարդակով։ Թվելով ձեռքբերումները, չեն կարող չանդրադառնալ նաև այն դժվարություններին, որոնք հաղթահարվել են, և այն խնդիրներին, որոնք լուծման են սպասում։
Մեծահասակների հարցում այսօր ոչ միայն Վանաձոր, այլև Հայաստանյան սպորտի ինչ-որ տեղ ասենք կաղում են, որովհետև մեծահասակներ քիչ են ունենում, կարծես բանակից հետո սկսում է նվազել ասենք ետ գալը դեպի սպորտ։ Ես կուզենայի, որ Վանաձորյան սպորտն ու ֆիզկուլտուրան ընդհանրապես ունենային համակարգ, այսինքն ունենային համակարգված սերնդափոխության առումով համակարգված դաշտ, որպիսի մանկապատանեկան սպորտից մարդը իր զարգացումն ապրի ու հասնի նաև այլ բարձունքներ, եւ այդ առումով ես իմ ելույթում էլ նշեցի, որ ամեն ջանք ու երանդ չպիտի խնայվի, որպեսզի Վանաձորյան մանկապատանեկան եւ մասսայական սպորտը զարգանա, որովհետեւ նախ դա դաստիարակության խնդիր է լուծում, սերունդների կոփվածության խնդիր է լուծում, պատրաստվածության առումով Վանաձորի սպորտ դպրոցներում կան նաև վերանորոգված եւ վերազինված մարզադպրոցներ, բայց մեծ աշխատանք կա դրանելու իհարկե թերությունների եւ շենքային եւ գույքային առումներով ԱԳԻ-ն վերականգնելու եւ բաց լրացնելու խնդիր կա քաղաքապետարանն իր հերթին եւ նաեւ քաղաքապետարանի ձայնը լսող եւ կառավարությունը եւ նաեւ դոնոր կազմակերպությունների միջոցով գոնե ամեն ինչ անենք, որպեսզի կարողանանք Վանաձորում ունենանք արդի ժամանակներին համապատասխան եւ մարզական գույք եւ նաեւ շենքային պայմաններ։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի եւ սպորտի բաժնի պետը հույս հայտնեց, որ չնայած բազմաթիվ դժվարություններին, ըստ պարզ են գալիս երիտասարդներ, որոնց հետ ապագայի հույսեր են կապում։ Ասեն, որ կան նաև նոր անուններ մեր պատանիների մեջ, մեր երիտասարդների մեջ, որոնք շատ ուրեմն Եվրոպայի աշխարհի առաջնություններում կարողացան մեդալներ բերել, հուսով ենք հաջորդ տարի դրանք արդեն մեդալի, ոնց են ասում, փայլը ավելի բարձր կբարձրացնեն, երբ քաղաքը օլիմպիական մասնակից ունենում է, արդեն դա ոգևորիչ է մյուս մարզիկների համար, հուսով ենք ոգևորվելով մեր օլիմպիական մասնակցից, մեր մյուս մարզիկները նույնպես կձգտեն օլիմպիական բարձունքների։ Ասեմ, որ ունենք այդպիսի մարզիկներ մեր ազատ ըմբշամարտում, մեր բրոնզկամարտում, որոնք շատ հեռանկարային են, հույս ունեմ այս 4 տարին դեռ ունենք մենք մինչև հաջորդ օլիմպիադան, հուսով եմ, որ կրտնաջան աշխատանքներ եւ բարձր կամ դրսերի դեպքում անպայման կունենանք հաջողություններ։ Էրմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Այժմ եք հայտարարություն մասնակցային լրատվության թիմի ձևավորման մասին։ Մասնակցային լրատվություն, ինչ է սա։ Այսուհետ Լոռու մարզի գյուղական համայնքի յուրաքանչյուր բնակիչ Ֆորտունա մարզային հեռուստաընկերություն կարող է ներկայացնել կամ էլեկտրոնային հասցեով ուղարկել համայնքում տեղի ունեցած իրադարձության կամ խնդրի մասին տեսանյութ, իսկ տեղեկություններով, եթե դուք հետաքրքրված եք լրագրողի աշխատանքով կամ մտահոգված եք ձեր համայնքի խնդիրներով, սա լայն հնարավորություն է ինչպես փորձ ձեռք բերելու, այնպես էլ ձեր համայնքի խնդիրներն ու առավելությունները հանրությանը ներկայացնելու համար։ Համայնքային լրագրողական թիմի անդամը դառնալու համար պետք է զանգահարել 077 40 32 59 հեռախոսահամարով կամ կապ հաստատել գրելով fortuna.news@mail.ru էլեկտրոնային հասցեին։ Ուշադրություն, մասնակցային լրատվության շրջանակներում չեն կարող հեռարձակվել գովազդային տեսանյութեր։ Եթե դուք չունեք պրոֆեսիոնալ տեխնիկա, հոգ չէ, ընդունվում են վիդեոտեսագրություններ նաև նկարահանված սիրողական սարքերով։ Առաջիկայում մասնակցային լրատվության թիմի ակտիվ անդամների համար կկազմակերպվեն նաև դասընթացներ։ Ֆորտունա հեռուստաընկերություն, իրազեկման լայն հարթակ յուրաքանչյուրի համար։ Լրահոսից առանձնացրել էինք այս քանը։ Հաջորդիվ ծանոթացեք եղանակային կանխատեսումների Նեռն Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հունվարի 15-ից 18-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Արատյան դաշտում օրագածոտնի եւ այոց ձորի նախալեռնային գոտիներում հատկապես գիշերը եւ առավոտյան սպասվում է մարախուղ։ Քամին հյուսիսարևմտյան շրջաններում կլինի մինչեւ 8 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը նաեւպես չի փոխվի։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 13 աստիճան ցուրտ, ցերեկը մինչեւ 2 աստիճան տաքություն, օդի ջերմաստիճանը գիշերը գրեթե չի փոխվի, ցերեկը կբարձրանա 1 աստիճան։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 4 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկի սյունն առավոտյան ժամերին կգրանցի 4 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 12 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 0 աստիճան, օրվա երկրորդ կեսին ջերմաստիճանը կբարձրանա 2 աստիճանով։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 7 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն։ Այստեղ օդի ջերմաստիճանը գիշերը կնվազի 2 աստիճանով, իսկ ցերեկը 1 աստիճանով կբարձրանա։
Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 9 աստիճան ցուրտ, Սնդիկի Սյունն առավոտյան ժամանին կգրանցի 6 աստիճան տաքություն։ Վանաձորում առանց տեղումների արևային եղանակ է սպասվում 8 ջերմաստիճանը գիշերը կնվազի 2 աստիճանով, ցերեկը Սնդիկի Սյունը կբարձրանա 2 աստիճանով։ Երևանում հունվարի 15-ից 18-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, ամպամածությունը և մարախուղը կպահպանվեն։ Գիշերն այս տական խատեսվում է 10, ցերեկը մինչև 7 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Լոռու մարզի ուրասարկատնախ Փյուր ավտոճանապարհը միակողմանի բաց է։ Ռագածոտնի մարզի Աշտարակ, Կոտայքի մարզի Եղվարդ, Աբովյան, Չարենցավան քաղաքներում առկա է մարախուղ, Եղեգնաձորի տարածաշրջանում ձյուն։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինգալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, հաճելի հանգստյան օրեր ենք մաղթում, ժպտացեք հաճախ, ցտեսություն։